Բոլոր երջանիկ ընտանիքները նման են իրար։ Յուրաքանչյուր դժբախտ ընտանիք դժբախտ է յուրովի։ Երջանկության մասին մեր ձգտումներն անցնում են տառապանքի միջով։ Դժբախտության մասին խոսելու մեր քաջությունը հենց երջանկության ձգտումն է։ Քաղաքի կիսաբաց լուսամուտներից կարելի է գաղտնի պատմություններ լսել։ Լուսամուտների ներսում մարդկային ճակատագրեր են։ Եվ մենք կփորձենք օգնել փոխելու ճակատագրի ընթացքը։ Միայն մենք, միայն Աթիվին և միայն մեր տեսախցիկը կարող է ներխուժել կիսաբաց լուսամուտներից ներս։ Մենք հավատում ենք, որ երջանկությունը սպասում է յուրաքանչյուր լուսամուտի մոտ։ Ուղղակի նրան պետք է ներս հրավիրել։